Mike Jeff Baronet, Gerekoi Haotavarnet, Garik Papoyan, Jeff Robert Martinosyan. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնա եթերում ներկայացնում եմ կասկածելի հյուրերին եւ այսպես դերասանուհի Էվա Խաչատրյան։ Դերասան Վահե Զիրոյան։ Ներկայացնում եմ հյուրերին դերասանուհի Թամարա Պետրոսյան։ Եվ դերասան Բեն Ավետիսյան։ Կանցնենք առաջին փուլի կանոններին եւ սկսենք։ Ընթերցեմ առաջին փուլի կանոնները։ Մասնակիցներին իրենց արժեվ դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի եւ նրանք այն տեսնում են առաջին անգամ։ Անկա կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցեր միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունը իրական է թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր, սխալ պատասխանի դեպքում ոչ ոք ոչինչ չի վաստակում։ Լսենք Տոմայի պատմությունը։ Դե միա ծափարեք նոր վերցնե։ Դնելուց ելենք ծափարելու։ Անպայման։ Շատ հաճախ տեսնում եմ նույն երազը, որտեղ ես կաղամբ եմ։ Ծափարեք դրեց։ Կաղամբ ես ու ի՞նչ ես անում։ Աճում ես։ Ծնվում եմ։ Կաղամբ ես ծնվում։ Կաղամբից եմ ծնվում։ Դու կաղամբ ես ու ծնվում ես քեզնից։ Փոքրիկ կաղամբիկներ ա ծնում։ Իսկ այդ կաղամբով ա բերում։ Արագիլը։ Երեխանից դեպքում։ Ո՞վ ա բերում։ Չէ, չէ, տենց չգիտեմ, նենց չի որ ցույց են տալիս ո՞վ ա բերում կամ։ Ցույց են։ Եթերով տենց բաներ ցույց են տալիս։ Նախ կան կաղամբից ծնվելը, ինչ որ մի հարաբերություն կաղամբի ու գազարի կամ։ Բացարձակապես, ոչ, ոչ մի հարաբերություն։ Հարաբերություն։ Ների մաքուրով ծնվում եմ։ Մաքուրով։ Բրավո։ Բայց կաղամբ ի՞նչ ա լինում, սենց ոնց որ ոտով խփում ես մի քիչ թփին ու սենց սկդուշ։ Չէ, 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 կարծես ինքը սենց ոնց որ սենց բացվում ա, բացվում ա, բացվում ա, շերշետու հետո սենց։ Բայց կաղամբ մեջից ես տեսնում, թե դրսից։ Չէ, ես դες գիտեմ, որ ինքը բացում ա, ոչ տեսնում եմ, ոչ լսում եմ։ Ինքը ցենց գիտեմ, որ բացում ա, ու ցենց վերջից ցենց դուրս եմ գալիս ու առանձնանում եմ, էլի, ոնց որ գիտակցության մեջ է, որ ցենց այդ պրոցեսը արդեն գիտես։ Իսկ այդ երազը ճիշտ ա, թե խափում ա։ Ինչին ա խափում։ Ես էլ եմ ուզում հարցնել։ Ճիշտ ա։ Ճիշտ երազա, թե ինքը խափում ա, որ կաղամբից եք դուրս գալիս։ Էլի եմ ուզում հարցնել։ Հեսա փորձենք հասկանալ։ Այդ երազը խափող երազա թե չէ։ Մենք հասկանանք ու դեսա։ Խափող երազա թե չէ, չէ։ Ինչ չեմ հասկանում, ինչ հասկանում։ Խափող այսինքն ինքը։ Լավ չեմ անտաշկանենք։ Ռոբը հասկացավ, չէ՞ Ռոբ։ Հասկացա Ռոբ։ Եթե հասկացար քեզ ենք մոնտաժանում։ Չէ, չի հասկացա։ Օկեյ, լավ։ Ես չեմ հավատում։ Ինչին։ Ատում անգամից անցար վերջ։ Ինչին չես հավատում։ Չես հավատում։ Որ ինքը երազա տեսնում, կաղամբից դուրս է գալիս, եթե երազա դա։ Չէ, ես չեմ հավատում այս պատմությանը առհասարակ։ Կարա տենց ման լինի, որ մարդը երազում կաղամբ տեսնի, օրինակ անհավանական բաներ, ավելի դա հավանական է, էլի կաղամբ կարա տեսնի։ Ես ուրա դրությամբ։ Մի տեսակ հավատալի։ Անհավանական։ Հասկացա։ Դու ինչ ես կարծում։ Ես հավատում եմ։ Ես էլ եմ հավատում։ Լավ։ Okay. Չես կարում, չէ՞ բացատրես ինչ ես հավատում։ Որտե՞վ ես չեմ։ Որովհետև դա երազ է։ Հա։ Բրավո։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը ճիշտ է, դու տարիու կես կաղամբի մեջ ես դուրս ես գալիս։ Այս պատմությունը ասա։ Վահե ջան, լսենք։ Օ, ես եմ։ Այո։
Մեկ անգամ բեմում հրշտացել եմ դերասանուհու դեմքին։ Դերասանուհին ով էր։ Էվան։ Ես գոնե ուրիշի օն տայր գիտեմ, որ ինձ ես որ ներկայացման ժամանակ էր։ Ներկայացման, որ ներկայացման շոու համար 3։ Իսկ որ թատրոնում։ Կամերային թատրոնում։ Միաթե չափալախի։ Իսկ ներկայացման ցածվեց այդ ժամանակ։ Չէ, իհարկե ոչ։ Էվան նորմալ տարավ էր։ Էվայի գրիմը չծորած է։ Չէ, ինքը գրիմով տեն շարունակում էր։ Ինքը գրիմով տեն շարունակում էր։ Տեսարանը, տեսարանը, Էվան երբ խոսում էս, հա։ Չէ, իր այդ չեմ խոսում, իր տեսանը նենցա, որ ինքը պետք է երկի իբր երկում, հա։ Ես դուրս եմ գալիս բեմ, իրան թե որ ինքը չի երկում։ Ես գիտեմ, որ կուլիսից մարդ կա երկող։ Գնում եմ, գտնում եմ կուլիսից այդ մարդուն, վերում եմ ու ուզում ասեմ, որ միկրոֆոնը տա, ինձ բրշտում եմ դեմքին։ Ու Եվան է լինում։ Մենք նույն թատրոնում ենք աշխատում։ Ինքնա, ինքնա, բրշտում եմ դեմքին։ Ու ցենց շատ սիրում փրշտացնել։ Ես ներես նույն թատրոնում լինելը դեռ չի նշանակում, որ փրշտա դեմքին։ Դա այդ ներկայացման մեջ մեր կտորները։ Չէ, ես թույլատվություն ունեմ։ Դարել է արդեն դա ներկայացման, հա, ներկայացման ֆիշկան, ամեն ներկայացման տասկում ես փրշտում եմ։ Բայց աֆեկտիվ արդեն էլի իսկական։ Էլ մի ծեր եղոսակ։ Երբ ա եղել։ Մի ամիս առաջ։ Ապրիլի 8-ին։ Է, մարտի 8-ին։ Նվեր ես արել, հա։ Միան նշանակ, հա։ Ասում եմ, եմ ջան միկրոֆոնը յացի։ Բայց առաջին անգամ անակնկալի եկար։ Հա, հականաբար, որ երեսի թքեն անակնկալի չես։ Չէ, ասեմ, անձրևա գալի։ Էսի շտակ անձրևա։ Իսկ հա։ Բեն ինչ ես մտածում։ Ես մտածում եմ պատմությունը ճիշտ է, որովհետև բեմում կարելի է։ Որովհետև կամերայինից են։ Կարելի է փրշտալ, հա։ Համել մտածում եմ Վահեն փորձեց ինչ որ բաներ ասել իբր սուտ, բայց այդ ճիշտ էր, ինձ համար պատմությունը ճիշտ է։ Էվայի դեմքին նայելով եմ հասկանում, որ պատմությունը։ Դու ասեցիր հավատում, է։ Ես ասեցի հավատում։ Չէ, ինձ թվում է այս պատմությունը ճիշտ է։ Չէ, ճիշտ չի։ Գիտեք, որ պահից դուրս չեկավ մի տեսակ, որ ընդամենը մի ամիս առաջ էր։ Լուրջ։ Չէ, նայ, որ սկզբից ասեցիր, բանը փրշտացել եմ, հետո դա դարձել է, այսինքն մտել է ռեպերտուարային բանի մեջ։ Որովհետև զրիցելին դուր ա եկել այդ ամեն ինչը։ Չէ, ինձ թվաց, ես գնացի նրան, որ դա տենց վաղուց ա եղել, երևի մի տենց մի տարի առաջ, ու տենց, բայց դու ասեցիր մի ամիս առաջ մի տեսակ։ Բայց չէր կարա մի ամիս առաջ։ Ի՞նչ, չէ, դուրս չի գալիս այդ վարկածը։ Լավ։ Դրա համար ասում եմ, չէ։ Չես հավատում։ Հավատում եմ ես։ Ես էլ եմ հավատում։ Ինչ հավատամ։ Ես հավատում եմ։ Լավ, ինձ էլ է թվում, որ ճիշտ է այս պատմությունը, որովհետև եթե տենց արելա կարար էլի տենց բան լիներ, չէ՞, ներկայացման ժամանակ փրշտար, հետո դառնար դա սովորույթ եւ միշտ հանդիսատեսին խափեին ծիծաղացնային։ Եվայի դեմքը այլանդակելով։ Հավատում ենք, այս պատմությունը ճիշտ է։ Իսկ այս պատմությունը սուտ է։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա է մեր բաղնիկ զուգարանը։ Yeah. Ինչ։ Սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Դե ինչ, լսենք Ռոբի պատմությունը։ Մեկ անգամ ես Գարիկ Պապոյանի մոտից 5 եվրո եմ թաքում վերցրել, երբ որ ինքը քնած էր։ Ու Գարիկ Պապոյանը նույն մեր Գարիկն է բնականաբար։ Դիասա։ Բայց դու ի՞նչ ասում։ Դիասա, է, ասա։ Ինձ հետո ես ի՞նչ ասեմ։ Եվրոպա դեպքը որտեղ է տեղի ունեցել։ Եվրոպա։ Եվրոպայում։ Այո։ Դու Եվրոպայում իրար հետ եք քնում։ Իրար նույն եղելա, որ Եվրոպայում կարելի է։
Ստեղ չեն։ Եվրոպայում ավանդույթ է։ Երբ էլ Եվրոպայում։ Հա, որտեղ, որ քաղաքում։ Բելգիայում, Բրյուսել։ Ա դու չգիտես այդ դեպքը փաստորեն։ Մենք 20 օր ճանապարհորդել ենք համերգներով, ուզում եմ իմանալ երբ է այդ պակասոն կմորտս մոտս եղել, որ չեմ զգացել, էլի լավ է եղել։ Գարիկ արդեն նեղաց հատ է սկսում խոսել։ Հա, բա 4 տարի հետո որ իմանաս այդպես բան են արել։ Դե բայց քիչ է, 5 եվրոյի ախր, մեծ չի։ 5 եվրո ասեր կշպրտենք քեզ։ Իսկ ինչի համար ես գողացել, իզնենց հետաքրքիր է։ Մանր էր պետք։ Բանը որ կան այդ ապարատները որ կան, որ գումարով հյութ կամ չիպսես վերցնում, մոտս մանր գումար չկար։ Հա չէ, նորմալ է, հիշեց ես այդ 5 եվրոն առամի ջեբից էի գողացել։ Նորմալ է։ Չէ, Գարիկի ճուզեց արտաստեմ ուղակի, անիմաստ 5 եվրոյի համար գնացի, օգտվեցի այդ։ Ուզմես ասած լավ ընկեր ես։ Որ չեմ արտնասել։ Այդ այդ պահով հա։ Ո՞նց է պատմության մեջ բարձվում, որ ինքը լավ ընկեր։ Այդ պահով շատ լավ ընկեր եմ, ախի քո։ Որը չեմ ուզեցել խանգարեմ։ Դա ասած սուրճ էր ուզում։ Մանը, սուրճ է։ 50-ը 5-ը դուրս եկա, սուրճի ա ձգե։ 50 դուրս գար, տորտ կար դրա մասին։ Ինչո՞ւ մեկ իմացավ դրա մասին։ Գժացել եք, ուզեմ ասել հետևից։ Չէ, ինքը ցենց ասեմ, հիմա դուք ավելի շատ տանում եք դա որպես գողություն, կողոպուտ, բայց դες ես վերցրել եի որ տեղյա կպայի, բայց ուղղակի դա արա։ Ես միշտ որ գիշերն է վերել տեղը դնել։ Հələվ դիմա $50 հաղորդումից դու կտամ ձենդ կդրի։ Դա ոչ քան ժամանակ չես ուզեցի ասես որ այդ $5 եվրոն վերցրել ես։ Դրում եմ հիմա, էլի։ Եվա ջան, այնքան չնչիներ 5 եվրոն այդ պահի համար, տենց արագ որ մտքից ես։ Բայց հիմա Գարիկը տես ինչ վիրավորված նստած է։ Որովհետև կոպեկ հավաքել եմ։ Ես չեմ կարող ուշանասնել, որտեվ ես քնած եմ եղել, դու ասես։ Ինչ որ մի տեղ սրա մասին կխոսայք ընկերներով գոնե, այս քան տարի միասին համագործակցում ենք, մի տեղի ցենց դուս կգալ էլի։ Ես որ նույնս դու ցած դեմքով ոնց ես, վայ, ոնց է։ Ինչ որ մի տեսակ։ Մի բան են չի տղերք։ Հասկացա։ Ինքը միշտ բան ասում էլի։ Ուզում ես ինձանից էլ ճիշտ բան լսես։ Իվարկե, վերադառնում ենք։ Եվան չի հավատում։ Էվան։ Էվան չի հավատում, երկուսով չեք հավատում։ Բայ։ Իսկ բայ։ Ես հավատում եմ, հավատում եմ։ Հավատում եմ նման բան։ Հա։ Ես ամեն դեպքում Ռոբիս չեմ հավատում, որ ծիբան կան։ Ես չգիտեի։ Նա։ Ինձ որտից 5 եվրո սկսեն գտելից։ Չէ, ես չեմ հավատում քեզ ինձ Ռոբ։ Մենք ասում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Դու իրոք էտենց ընկեր չես, էլի։ Տենց ընկեր իմ կողք չի կարող լինել։ Կարող է։ Իրավունք չունի տենց։ Ցույց տուր։ Տենց մարդիկ պետքա բանտերում փթեն։ Ես չեմ հավատում քեզնից։ Այդ կարող է, իհարկե, կարող է։ Տենց ընկել լինել քա կողքը։ Բայց ոչ ես, սասուր։ Լսենք Գարիկին։ Մեկ անգամ կինոթատրոնում ֆիլմի կեսից եմ հասկացել, որ սխալ դալիճ եմ ընտել ու նայում եմ ուրիշ ֆիլմ։ Որտեղ։ Որ ֆիլմն էիր գնում։ Երևանում, չէ՞, երևի։ Երևանում։ Այո։ Հա, որ ֆիլմն էիր գնում։ Որ ֆիլմն է։ Որ ֆիլմ էիր գնում նայել եւ հայտնվեցի։ Որը դուրս եկա։ Հա, եւ որ ֆիլմի ցուցադրման հայտնվեցի։ Կանե ասեմ։ Որտե՞ղ դա չես հիշում։ Լսի, այլ հարց չունենք։ Դու չի հիշես որ ֆիլմեր, հա՞։ Անկեղծ ես հարց չունեմ էլ։ Որտե՞ղ դա կախվելու տեղն է դա։ Պետք է գոնե ֆիլմեր ասեք, մի բան ասեք։ Ուրեմն ինձ հրավիրել էին ուրիշ պատասխան։ Ո՞վ։ Լսեք, կինոթատրոնի բացումներ, մի քանի սեանս կար մի անգամից։ Ինձ հրավիրել են, դու ասացին որ կինոներ ասացին, ասի ես կինոն եմ ես ուզում։ Այդ որ կինոներ։ Բայց դրանք ասա, կարևոր է, բայց ի՞նչ։ Կարովան նայե։ Հետագա բա այդտեղը հարցեր է, թե չէ ուրիշ բան։ Լավ, ես ասեմ ինչի մասին էր, վերնագիրը դուք հիշեք, խնդրի չկա։ Այո։ Շատ ված կինո է, այն կինոն եմ պատմում, որը սխալ է մտել։ Բանաստեղծի մասին մտ կինո է, որ ամբողջ ընթացքում ուղղակի դա բանաստեղծություններ ասես գալի էկրանին ու ինքը շատ սովորական ապրում է։ Երկու ժամ ու կես տիվում է։ Ես էլ չգիտեմ այդ որ ֆիլմն է։ Իսկ որ Բայց ինձ ինչ ես բան ասում։ Ես էլ չգիտեմ։ Իսկ որ ֆիլմը պետք է նայի, լավ։ Էդի նորմալ է, որ չգիտես որ ֆիլմ ես մտա։ Իսկ որ ֆիլմն էիր գնում, այդքան հավեսով նայեր քո սիրած։ Ice Age-ը։ Սարսը դարաշրջան 4-րդը։
Ոլորդը? Թե 5-րդը։ 5-ը, վերջինը, լիդվինը։ Այդ երբ ա եղել գարի։ 5-ն ա վերջինը։ 5-ը 2.5 տարի առաջ, 2.5։ Բայց դու երբ հասկացար, որ սխալ ես մտել, որ դու ընդ տողերից։ Ընտեղել են ցանոթ մարդիկ, ընտեղել պետք է։ Որտեղ մեկը մուրտ ֆիլմա, մեկը գեղարվում է։ Իսկականից։ Վերջերում ջոգիլը, ասես մուրտ չի, կինո է։ Չէ, ես հասկացա, որ սխալ տեղ եք գնում։ Դուրս գանք։ Ամոթ էր դուրս գանք, հետո այդ ֆիլմը որ սկսվեց, հետաքրքիր ֆիլմի տպավորություն թողեց։ Ուղղակի կեսերից իրոք զզվելի ֆիլմ դուրս եկավ։ Լավ։ Գիտեմ։ Այս էջը կեսից հորինեց, բան չգիտեմ։ Հա, այս էջը չի մարի։ Այս էջը չի, հա։ Իսկ այս էջը ինչի մասին է։ Դա կիմանա լավ դա էտի։ Էտի հաստատ կիմանա։ Ես հասկանում։ Կիմանամ էտի դա։ Լա ինչ ես մտածում, լասա։ Սուտա, չէ՞։ Սուտա, չէ։ Չէ, գիտես ինչին այս սկզբից որ ասեց, բան չէ, այն որ ասինք որ ֆիլմեր չեմ հիշում, չէ՞, մեկից հիշեց։ Մեկից Ice Age-ը։ Դու ինչ ես մտածում։ Դե Գարիկի պատմածով հենց հիմա սուտա պատմությունը, բայց ինքը կարար նենց պատմեր, որ մենք հավատայինք, որ սուտա, բայց իրոք պատմությունը կարա ճիշտ լինի։ Ու Գարիկը կարար գնար կինոթատրոն ու բանաստեղծի մասին, հա, ֆիլմ։ Հիմա կարող է բանաստեղծի մասին չլիներ։ Հիմա ինչ ենք անում դու այդ ասա։ Իսկ հիմա պատմությունը ճիշտ է։ Դու Գարիկին վաղուց ճանաչում ես, կարա տենց բան։ Այս մի քիչ դմբոյոտ է, կարա։ Անցած անգամ լավ քեզ հետ համաձայնվեցի, հիմա Տոմայի հետ համաձայնեմ, արի չհավատանք։ Չհավատանք, ինքը ինձ շփոթացրեց, է։ Հավատանք արի, ուրեմն։ Հավատան, որ ճիշտ։ Դավայց, դավայց երեքով հավատան։ Յանի մենք մեկ ազգ, մեկ մշակույթ ենք։ Հավատում ենք։ Մենք հավատում ենք։ Սենց երկար որոնումներից հետո, տանջվելուց հետո։ Նույնիսկ եթե պարտվենք, մենք հավատում ենք։ Այո, մենք հավատում ենք, որ այս պատմությունը ճիշտ է։ Մենք հավատում ենք մեր ապագային, բացիր։ Բացիր քվյաթերթիկը։ Ճիշտ է։ Այո, մենք հավատում ենք։ Այս պատմությունը սուտ է։ Եվա ջան։ Ես աղջիկ ծեծելու համար ընկել եմ քաղմաս մի անգամ։ Ում ես ծեծել։ Մի անգամից։ Իմ համակուրսեցուն։ Մի հատ ասա երբ ա եղել։ Երբ ա եղել, երևի ես երկրորդ կուրսում եմ եղել, դա մոտավորապես 2011 թվականն ա եղել կամ 12 թվականը։ Որ ինստիտուտում կներես։ Թատերական։ Ես ընտեղ եմ ավարտել։ Ես սովորում եմ, այնտեղ դեպ չի եղել։ Ու անգամից ասեմ, դու տես գիտե, ամեն ինչ գիտես, ինչ է դա։ Դու քաղմասում ես այնտեղ աշխատում։ Ես չեմ քաղմասում։ Դու որ թվականին ես սովորել։ 2011։ Օպերբենն ա, մեզ հետ օպեր։ Ավակ օպեր, բայց այնուամենայնիվ լսենք, էլի։ Պաճառը անձնական վիրավորանքներ եւ որ դու ես տվել ու ծեծել ես։ Ինքն էր ինձ վիրավորել։ Ինչ էր ասել։ Ուսանող, այսինքն ինքը։ Այդ վատբարը ասել եթերային չի։ Ես էլ այդ կարան չեմ գիտեմ, բայց ի՞նչ վատբարը։ Վատբար շատ, բայց հիմա ուշունց է, ինքնից դեպի ուշունց։ Քրֆել է։ Բայց ի՞նչ է համարա, լավ էսի հարցերը ծակում։ Հիմա այդ եմ։ Ինչի համարա ուշունց է։ Ես պատմեմ, հետո ձեր հարցերը հնչի։ Այդ աղջիկը իրական մի քիչ։ Էսի սաղ կարմասում ասել ես ինչ ասել։ Ոչ ճիշտ դասավորվածություն ուներ ինքը, այսինքն մի քիչ հոգեկան շեղվածություն ուներ։ Իսկ հիմա ինքը նկարվում ա ինչ որտեղ։ Չէ, ինքը չի նկարվում։ Ինքը այս պայն դատական գործի մեջ ա, որ իրան ուզում են փակեն։ Ինքը ծեծել ա իրան փակում։ Ա, հետո։ Հիմա ինքը փակեն։ Չէ, դուրա ինչ ա փակել։ Ինչ անեն, նստացնեն, լավ, նստացնեն։ Բայց ինչի ա վիրավորել։ Երևի դու ինչ ես արել։ Երևի դու ես սխալ բան արել։ Ինչ խնդիր ուներ ինձ հետ։ Ուղղակի ես քայլում եք։ Չէ, ինքը ուղղակի։ Էվա հոփ նույն։ Չէ։ Ո՞նց կարաթես լիլի։ Չէ, իրականում ինքը բայց ուղղակի չի կարաթես բան։ Իրականում ինքը ներքին խնդիր ուներ, ասում եմ, որ ոչ ցանկալի կին է։ Ո՞նց եղավ, խնդրում եմ, դու քայլում ես։ Չէ, ես կուրսում եի, նստած ենք, մի հատ խենթ Կարեն ունենք մեր կուրսում, ինքը սիրում էր սեղաններին փորագրել։ Գրում էր, ասենք բանը Շեքսպիրի։ Դու տետր չունես սեղանը։ Չէ, չէ։ Հետո սեղանը տանում էր։ Շեքսպիրի ծաներ էր գրել ու մի հատ այնտեղ Չարենցի բանաստեղծություն հետ ինչ որ բաներ գրել, որտեղ կար նաև այն բառը, որը հնչեց իմ հասցեին։ Չեմ ուզում բարձրացնեմ այդ բառը։ Ինքը ասենց նստեց, ասենց շատ բանով, ասենց ճիշտ է գրված, ասենց ման կարդաց, ասի ինչ։ Ու ասենց ջինջի լավ։
Ջինջիլա? Ձերիս մեջ ջինջիլ կա։ Կարո՞ղ է ջինջիլ միշտ։ Այդ ջինջիլը ձերիս, դա լավ է։ Ինչի՞ մի հատ է ջինջիլ ջյո։ Հետո երկաթի բանը շղթա, շղթա, թևնոց, թևնոցով ճիշտն ասած ցենց հպվեցի։ Թեթևակի ապտակեցի։ Հասկացանք։ Բենից մի հատ լսենք, չնայած Բենը վստահ արդեն ասել է իր դիրքորոշումը։ Քանի որ ինստիտուտում է սովորում, դրա համար եմ ասում, որ չկար է տենց պատմություն, ես չեմ լսել։ Կիմանայի, լավ, դու չես հավատում հիմնվելով նրա վրա, որ… Առաջի կուրսում էի, բայց ինձ թվում է սուտ է պատմություն։ Հասկացա, հիմնվում ես, որ հա, կիմանայիր զուտ ինստիտուտում։ Լավ, որպես ուրի պատմություն, բայց հավատում ես, որ կարար լիներ, չէ։ Դե պարզ է, որ կարար լիներ։ Հասկացա, Տոմ, դու… Եվ այդ դեմքին նայելով… Դե ես էլ եմ էտի շատ ասում, էլի, եվ այդ դեմքին նայելով… Ինչի՞ վատը խոսք։ Զարմանալի է, երբ որ փրշտացել եմ միայն… Շատ լավ Չէ։ Դու ինչ ես մտածում։ Ինձ էլ է թվում, որ բան սուտ է։ Հա՞։ Ես հավատում եմ։ Դու հավատում ես։ Այո։ Քո հետ լինեմ։ Խնդրում եմ։ Հավատում ենք, լավ։ Կներես Բեն ջան։ Հա, օքեյ։ Բայց եթե ճիշտ եղավ, դու ճիշտ եղար, ինչ ասեմ։ Մենք հավատում ենք, դու ծեցել ես։ Քո համակուրսեցուն ծեցել ես։ Շատ սարսափելի պատմություն է իրականում, ես նուրբ պատմեցի, որտեղ ինքը ճիշտ է։ Լսենք Բենի պատմությունը։ Դպրոցական տարիքում ես պաղ-պաղակ էի ուտում, ոնց որ բոլոր մնացածը, ու ես փայտն էի ուտում հետը։ Իսկ հետո ամեն ինչ նորմալ էր։ Ամեն ինչ նորմալ էր։ Ես բացի փայտից փայլել եմ կերել, մոմ եմ կերել։ Ինչի համար, ինչից ելնելով։ Ամենահամով մասն է, ոնց ինչի։ Ուղղակի։ Միջուկն է։ Տարբեր ժամանակ, տարբեր պատճառներով։ Հիմնականում հենց պաղ-պաղակը վերջացնում էր, անցնում էր փայտին։ Չէ, պաղ-պաղակը վերջացնում էի, հետո փայտն էի ուտում։ Եղելա մենակ փայտը։ Չէ։ Մրսած լինես, կոկորտը ցավալուց լինի մենակ փայտ։ Իսկ փայտը ծամելով էի ուտում, թե տենց հոպ, սած կուլ էի ուտում։ Չէ, ծամելով էի ուտում, որտեվ լավ չի մարսվում։ Իսկ որ գնացել ես։ Հա, բայց կարողացել ես մարսես, քեզ բժշկի չեն տարել ոչ մի անգամ։ Կոկորտը բժշկի մոտ գնացել ես։ Չէ։ Գնա, իրանց մոտ այդ փայտիկներից կա։ Գնացը կլորա։ Եղելա ժամանակ ես ասացի, որ տարբեր ժամանակներ տարբեր պատճառով եմ կերել, եղելա ժամանակ, որ սիրելու համար չեմ կերել։ Ուղղակի կերել եմ, որովհետև գրազ եմ եկել, կրվել եմ։ Իսկ սիրելու համար եղելա, որ կերել ես։ Փորձելու համար եղելա, սիրելու համար։ Ոսկի եղելա, սիրած աղջկա համար, ասես մի վեդրո դնես, ասես նայի ուտում եմ, ասես սա։ Տես։ Թույն բանան է սիրալի։ Շատ։ Իր համար արել։ Եղելա տենց բան, որ քո համար ինչ-որ մեկը դուիլով ինչ-որ մի հատ անհասկանալի բան է։ Տարօրինակ բան է արել։ Չէ, ես որ տենց դեպք հիշեցի, ուզում եմ իմանալ եղելա։ Չէ, ասում իր դեպքում եղած կլինի, փեդու տողա, չէ։ Փեդու տող։ Իս Ձմերը շատ ես ուտում։ Դե ձմերը չեմ ուտում։ Ձմերը շատ ես բառում է։ Եղելա տատիկի տունն է փեջի մեջ, որ ցախենք, ցում դրանց ես տալաշանես։ Չէ, ձմերը չեմ քերած։ Ձմերը ցուրտ են ժողովուրդ չի ուտում։ Լավ, ինչ է կարծում ես պատմությունը ճիշտ է թե չէ։ Ես մի տեսակ չեմ հավատում, բայց ինձ թվում է զուտ այդ փայտը իրական ինքը շատ պինդ փայտ չի, փախպաղակը։ Հա, իբր արտասամանից ես դու, հա։ Փախպաղակին փայտը։ Փախպաղակը։ Շատ անուշի։ Փենը, փենը, փենը ուտում է փախպաղակի փախպաղակին փայտը։ Այսկրիմ են քայդիգ։ Դացում ես, դե լավ ինչ ասացի, որ արցունք կա, կարող ա ուզես։ Հոնգր, հոնգր, լացում ա։ Վայ, միրոպե, վերջ, Էվա ջան հանգստաց։ Սո, սո, ասա։ Մտածում եմ, որ այդ փայտը ուտել։ Չեմ կար։ Սերիալ ա դառնում, վերջ։ Էսքանը։ Հիմա մտքի մեջ ա խոսում, ինքը սերիալ։ Մտածում եմ այդ փայտը Նարեկի կինն է։ Մտքի ձեն եմ գրվում։ Լացելով։ Մտածում ես այդ փայտը։ Մտածում եմ, որ այդ փայտը մարդը ուտի։ Հնարավոր չի լավ մարսողություն։ Սուտ է էլ։
էլ չի կա այդպես բան լինի։ Լավ, ասենք հա գրազ եկար մի անգամ կերալ բան, բայց ամեն անգամ դժվար գրազ գաս էլի այդքան ուտես։ Դու էլ չես հավատում, դու էլ չես հավատում։ Ես չեմ հավատում։ Կարանք սխալվենք, բայց ոչինչ։ Հա։ Այո, Բենջան, մենք այս պատմությանը չենք հավատում։ Այս պատմությունը սուտ էր։ Բենջ, երկում եք հաշվով, օգուտ մեր թիմի, անցնում ենք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլ ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը թե թիմակցինը։ Պարզ է, ճիշտ պատասխանը երկու միավոր։ Ումից սկսենք։ Սկսենք Վահից։ Այդ ոչ որ մեկը ծոցած սառուց գցել։ Ես երազել եմ թզուկ վառեմ։ Ինչի՞։ Ինչ է արեք այս թզուկը։ Հա էլի, ի՞նչ դրդապաճառներ եք ունեցել։ Շատ են նեղում էլի թզուկը։ Շատ են սառը։ Որտեղ են նեղում։ Տարբեր վայրերում։ Հաճախ ես տեսնում։ Հա։ Որտեղ։ Երազում։ Երազում տեսնում ես, ուզում ես հետո վեր կենաս, իրանց վառես, ինչի երազում, ինչեր են անում քեզ։ Այլանդակ բաներ։ Օրինակ։ Լավ մի ասա։ Բացիր փակագծերը։ Ճիշտո՞ւ բացիր թզուկների փակագծերը։ Հիմա հերթ իսկ զբիծ բացեմ։ Թզուկներն են բացում իրա փակագծերը երազում։ Ասա, երազում ինչ են անում քեզ հետ 7 թզուկները, 7 հոգով։ Հերթով։ Ես հաջորդը ամենավերջում սպիտակած յունիկն է մտնում։ Դեպի նեղություն, ո՞նց է նեղությունը գալիս քեզ։ Դե, Ռոբ ջան։ Հա ջան։ Նեղությունը ասված նրանումն է, որ այդ հելում են վրետ քայլում են, սկսում են սենց գերան դիներով սենց ծակել քեզ, բան անել, սենց այլանդա։ Երազում բայց դա, երազում։ Հա, իհարկե, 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 դրա։ Էվայ, Էվա ջան, կարող ենք լսել քոնը քուն ջան։ Իհարկե կարող եք։ Ես երազել եմ ծիածանի տակով անցնեմ, մի հատ նկարվեմ ու էլի անցնեմ։ Գարիկի դեմքը դեի։ Այսինքն էլի հետ անցնեմ, էլի։ Բայց ծիածանի տակով անցնես, այսինքն մի հատ նկարվես ու էլի, այսինքն տղա տղա եմ դառնում եմ։ Այսինքն տղա դառնում սելֆի անեմ, մի հատ։ Դեռ միշտ ծավի տղա եմ դառը։ Բայց ինչի՞։ Իսկ այդ արել ես։ Հիմա անցնեմ։ Հասկացա։ Տղա դառնամ, պետք է ֆիքս եմ, չէ՞, իս ձևի տղա եմ, որ գամ ասենք բլոգ նյուզը գրի Եվա Խաչատրյանը դառել է։ Դե նկար ունենամ, որ դեռ։ Նկար ունենամ, որ դնեմ, որ ապացուցեմ, որ տղա եմ դառը։ Մտեք, մտեք եւ տեսեք։ Դե այդ իրական երազանք է։ Բանը, Կարմիր Քարակոսի է, բայց դեմքի չի, ներքևն է արդեն։ Ներքևի հատված։ Այդ Կարմիր Քարակոսի ներքևի մասն է, էլի արդեն։ Մտեք եւ տեսեք Եվա Խաչատրյանը։ Բայց չէ, բայց ուզում եի ծիածանի տակով անցնել այդ ամեն ինչը ունենալու համար, ոչ թե ուղղակի sense նստել եմ երազել եմ ունենալու տղա դառնալ։ Այդ սելֆին անելու համար։ Այսինքն ուզում էի մի ռոպե, ի՞նչ սելֆի, այն ժամանակ սելֆի չկար։ Երբ ո՞ր ժամանակ։ Երազում ժամանակը ո՞րն է։ Ես հիմա եմ դրա մասին երազում, ոչ թե մանուկ հասակում։ Հա, հիմա ես երազում։ Որտով դժվար մանուկ հասակում ինձ սեքսուալ համարեի։ Բայց պատտվեց նա անջատել են ծիածան։ Ծիածանի մարդ եկել անջատել։ Պապուցինը փակել։ Հա, հետ գնալուս, չէ՞ բայց, հետ գնալուս։ Հետ գնալուս։ Անցել ես։ Եկեք ծիածանը անջատել, մնում ես տղա։ Ես ֆնդալուա, որ ծիածանի տակով անցնեմ, ասենք ոչ տղա դառնամ, ոչ աղջիկ, ինչ որ մի հատ բան դառնամ, տարօրինակ։ Բիզոն խոսում։ Բայց տղա բիզոն։ Որց, որց։ Որց։ Որց էլի, գոնե որց։ Հասկացաք։ Ես հասկացա, երազանքը հասկացա, հիմա կորոշենք։ Ինչ ես կարծում։ Շուտ որոշեք, մենք վրաց ենք։ Երազանքները Եկեք վրաց որոշենք։ Երազանքները ճիշտ էին ընկել, թե հակառակն էին ընկել։ Վահեն, հիշում եք, ուզում էր թզուկներին վառել։ Վառել ջարդը տար, իսկ Էվան գետ մեկ վարկյան գոնե, չէ՞։ Գիտես ինչ է։ Չէ, լավ, ինչ ես ասում։ Չէ, ոչ մի բան։ Դու ինչ ես մտածում։ Ես Բեն։ Ինստիտուտում կար տենց բան։ Ստիացան կար ինստիտուտում։
Լավ, ես ասեմ։ Ինձ թվում է, հա, ճիշտ է անգել։ Երազանքները ճիշտ է անգել։ Էվան ուզում էր դիացանի տակով անցնել եւ տղա թզուկ դառնալ, հա։ Վահեն, հասկացա, Վահեն թզուկ, թզուկներին ու վերացնել։ Ես կարծում եմ սխալ են անգել երազանքները։ Քանի որ տենց Եվան տենց աղջիկ ծեծող աղջիկա, ինձ թվում է կարար իր մտքով անցնել թզուկ վառեր։ Ըստ քեզ Վահեն ուզում էր ծիածան հիտակով անցնել։ Այո, դա Վահեին ավելի նմանա, քան թե թզուկ վառելը։ Հակառակներ ենք էլ, մենք կարծում ենք, որ հակառակներ։ Իրականում Էվան ուզում էր թզուկներ վառել, իսկ Վահեն ուզում էր ծիածան հիտակով։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Լսենք ձեր երազանքները, սկսենք Տամարայից։ Ծափարեք։ Ես երազել եմ դառնալ դեսպան ՀՀ։ Դեսպան Հարությունյան Հենրիկ։ Հարությունյան Հենրիկ անունով դեսպան Ռուսաստանում։ ՀՀ երևի Հայաստանի Հանրապետության։ Ապրես, ապրես։ Փրկեմ էլի քեզ։ Հայաստանի Հանրապետության դեսպան որտեղ։ Որևիցե մի երկրում կապ չունի։ Որ։ Դե որ փոքր է, տենց ավելի տենց Անգլիա բան, տենց Որ մեծացար դենց ավելին ենց ինչ։ Ավելին ենց մասկվաբան։ Ավելին ենց երազանքս փոքրաց ավել։ Չէ, իրոք դեսպան որտեղ, որտեվ հետաքրքիր տեղ էր կա, օրինակ Հնդկաստանում։ Իրականում ինձ համար այդքան տեղը չէր կարևոր, ինչքան որ ես դեսպան լինեի, դենց դեսպան, դենց այդ դենց ինչոր։ Քո կարծով դեսպանը սենց ավել։ Այդ դեսպան, այդ պենց, հա, դրա համար դենց երբեք չեմ ֆիքսել, բայց հիշում եմ, որ London is the capital of United Kingdom, դրա համար տենց ուզում էի գնա այնտեղ, տենց զաննել դեսպանին էի։ Ինչ էիր անելու մեր երկրի համար։ Ինչ ասես։ Ինչ ուզես։ Չէ, այնտեղ ինչ էիր անելու, այլ մեր համար։ Դե որ իրականանա մի բան կանեմ, Գարիկ ջան, որ տակից դուրս կգանք, էլի ձեր լավության։ Ես գիտես Գարիկը ցանկությունն էլա կատարում։ Մարտես էլի դրուկ։ Մեկեք Բենի երազանքը լսենք։ Ես երազել եմ սեփական մրջուն ունենալ։ Սեփական մրջուն։ Սեփական։ Սեփական։ Իրա հողատարածքը։ Սեփական 3 հարկան է։ Մի հատիկ։ Մի հատիկ, հա, ես Դե կուլոկով ասեմ։ Չէ։ Հենց մի հատ։ Հա, մի հատ էի երազում ունենալ։ Ինչի՞ համար։ Բասի տամ, ցավը տամ։ Մի երազի է, ի՞նչ երազանք։ Ինչի՞ համար։ Ինչի համար։ Որ ինչ անես հետը։ Քշեմ։ Քշես։ Քշեմ։ Քշես, ա մեծ լիներ ինքը մրջուն։ Հա, ես փոքր լինեի։ Հա, այնքան փոքր լիներ նստեի մրջունի վրա քշեի։ Հա։ Ուրիշ երազանք դարձա։ Ես մրջուն քշում ցավը տանը։ Դե հետո հասկացա, որ ավտոկա։ Նստեի քշեի։ Նստեի քշեի։ Կարծում ես այդ լավ է։ Իսկ մրջուն, մի րոպե, չհարցրեցի, մրջուն, այսինքն մենակ դու փոքրանայիր, մրջունը մնար մեր մրջուն, մրջունը մի քիչ մեծանա։ Ես իմ համար տարբերություն չկար, ես փոքր լինեի, թե ինքը մեծ լիներ, կարևորը ինքը իմը լիներ։ Մրջուն լիներ։ Մրջուն լիներ։ Մրջունը մրջուն լինի, էլի։ Իսկ համարներ դնելու էիր վրան դեմիցս։ Ոսկի go go go։ Դե ճամարա։ Այդ ռուսական համարա, մեր ինքը։ Դե համար չէ, տեքստ է։ Go go go։ Դե ի՞նչ թվերից է բաղկացած այդ գզրո գզրո գզրո, հա։ Գոն։ Չեմ կարա ես։ Ինչ է կարծում, երազանքները ճիշտ են ընկել։ Չէ։ Հակառակ։ Փոխվել են, հակառակը պիտի լիներ միանշանակ։
Որովհետև Ղարաբաղցին մրջուն ուզենա, դա նորմալ է։ Ինչի՞։ Ղարաբաղցին կա ավել լավ բան ուզենա։ Հա, բայց եթե նա այդքան բան չի ուզում, ավել ասեմ ունենա։ Հերթը ասել է մրջուններին։ Բան չի մնացել, մրջուն ենք ուզում։ Լավ, պատմությունը ճիշտ են ընկել։ Չէ, հակառակ։ Հակառակ են ընկել։ Մենք ասում ենք, որ հակառակ են ընկել։ Իրականում Բենը երազում էր փոքրիկ մրջուն ունենալ, իսկ Տոման դառնալ ՀՀ դեսպանը։ Դեն 3-2 հաշվով այս անգամ ախտում է Ռոբի թիմը, բայց մենք ասում ենք երրորդ փուլ։ Տերցեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը պետք է պարզի, թե կոնկրետ որ մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սխալ պատասխանի դեպքում միավորները անցնում են հակառակորդ թիմին։ Եկեք մեր տաղավար հրավիրենք կասկածելի հյուրին։ Սենք Թոմայից։ Ինքը Արմաննա, նրա ուսին դաջված է իմ անունը։ Ոո։ Եվ կարճաթև չի։ Ուհ։ Ռոբ բանուն էլ։ Չէ։ Ինքը Արմաննա, մի անգամ իմ ուսին է դաջված, լավ ասա։ Իմ ոտինը։ Ինքը Արմաննա, մի անգամ նրա բութմատը նենց եմ կծել, որ Արունն է եկել։ Բեն։ Ինքը Արմաննա, ես նրա հետ ծանոթացել եմ երեխայի կեղտոտ տակ դիր փոխելու ժամանակ։ Ամեն դեպքում ինքը Արմաննա։ Հիմա Թոմայից սկսում ենք։ Թոմա ջան, կպատմես պատմությունը, ինչպես քո անունը հայտնվեց Արմանի ուսին։ Համընկավ արդյոք, թե իրոք քո անունն է այնտեղ։ Չէ, չհամընկավ։ Եվ Տամարա, թե Թոմա, եւ թեյով, թե ես մինչեւ հիմա հավատում եմ, որ չհամընկավ, որովհետեւ Արմանը իմ երկրպագուներից է, բայց այն երկրպագուներից չէ, որ ուզում է հետս ամուսնանա, այլ այնտենց որ ներկայացումները, բան, այնտենց արվեստի երկրպագուներից էլի դրա։ Արվեստի երկրպագուներից, բայց շատ։ Որ գալիս է ներկացումը, ասես բացում դստում, հա։ Չէ, չէ, մի անգամ։ Այն որ երեխեքը պլակատներ են բարձրացնում, ու ուսը ասես բարձրացնում։ Չէ, ու ես մի անգամ Facebook-ով այդ այնտեղ դաջվածքի նկարը Արման ուղարկեցին, ես իր այդ ծանոթ չէի, որ գրած էր Տոմա։ Տամարա էլ չգրված էր Տոմա։ Տոմա էր գրած։ Հա, ու այնտեղ հետո ինքը Էժանա էլի կարճա։ Երևի։ Ուղարկեցին ու հետո այտենց սկսեցինք խոսել ու ինքը պատմեց, որ իրականում ինձ շատ է սիրում, հենց իմ պատվին էլ անունը գրել է, ու քանի որ այդ անունն էլ իրան շատ դուր է գալիս, նա ինձ ասաց, որ եթե երբևիցե աղջիկ ունենա, անուն դնելու է Տոմա։ Այտենց բանը ստեղծություն կա։ Այստեղ պիտի լացեի ես։ Անիմաստ երկու անգամ ապրծպր լացում ես, իմացի։ Անիմաստ լացը դա շախտը վիր գնաց։ Չկա էլ արդյունք, ոչ մի բան։ Բրծավ։ Ինչ չկա, մենք էլ լացել ոտերը ծած է իմաստ։ Երկևը։ Տոմա որ ուսին։ Աչ։ Հեշտ է, կարա ասեր ձախ չեմ։ Լոգիկան։ Բայց իսկապես ոչ մի ուրիշ զգացողություն չունի, որովհետև մենակ երկրպագուն ինչի՞ համար պիտի դաջված։ Բայց հետո որ կնիկ ասի, ես ստով է, ես ստով է։ Ասելու է երեխու անունն է, որտեղ բանն է դաջվում։ Դա ճիշտ է։ Մինչև երեխեն։ Հա, մինչև երեխեն որ հարցնի։ Ճիշտն ասած, չեմ կարա ասեմ։ Չէ, այդքան հոգու ներս է, տղու չեմ գնացել, բայց ամենայն դեպս ոչ մի ավելորդ, ինչ որ առաջարկ, թե կուս, ինչ որ սուրճ խմելու կամ բան, երբեք իրանից չեմ ստացել, միայն ասում եմ լատոնական սիրով է սիրել, էլի, սենց հերույց է։ Դրա համար եմ ասում, ես ուզում եմ հավատալ, որ իմ պատվին է հենց Տոմա։ Բայց հաստատ Տոմա է, դու բոլոր 4 տարին տեսել ես։ Հա, բավական է։ Կարո՞ղ ես սենց Տոմի Ջերի է, Ջերին M փագել է, սենց Տոմը սենց մի ձև։ Տոմատ, Տոմատա, ջի, վերջի դարը ցույց է տվել։ Ստեղ մի հատ վատ բան կա, եթե ինքը միջև այդ ամուսնանալն է արը, ու հիմա ինքը ասեց այդ ամեն ինչը, որ ձեր համար է արել, իր համար շատ վատ է լինելու տուն, եթե ինքը պարզվեց, որ ձեր համար արել։
Տարկ ավելացնի, ծյոմակ սար։ Հետը թե ձեզ հարապես չի կարա ամուստանությանը։ Չէ, տոմատ։ Չէ, կարա գրի, տոմատ չէի ուզում գրեի, ուզում էի գրեի։ Ուզում էի գրեի, ու կնոջ անում է։ Է, ասում եմ տոմատ։ Ես քիչ ջնջվում։ Հասկացանք, շնորհակալություն տոմա, լսենք Ռոբի պատմությունը։ Ինքը Արմաննա մի անգամ նրա բութմազան այնս եմ կծել, որ արյունա եկել։ Բայց ինչ ես ներվայն ասես քեզ, այնքան որ հարցակվար։ Ձերքի թե ոտքի։ Հա, բայց լուրջ։ Ոս լուրջ, այդ քեզ դրվելի պատասխանեմ, որ։ Հա, անհավանական բան է, կարա։ Չէ, ձերքի մնականը հավասարազոր է։ Չէ, ձերքի։ Որտե՞ղ հարցակվելուց հիմա ի՞նչ։ Ձերքի։ Ո՞վ բթին չես հարցակվել, բութն ես բռնել ուղակի, չէ՞։ Ձերքի։ Ձերքի։ Ձերքի մատը։ Բայց բութներ ուզում կծել, թե բութը ատամի տակ ընկա։ Չէ, դիտման չեմ կծել ախր։ Բայց ուժեղ արունա եկե, թե ասես թե թևեմ։ Չէ, ֆշած։ Եկավ ուժեղ։ Ֆշած։ Եկավ արուն ուժեղ եկավ։ Չէ, ուժեղ եկավ արուն։ Ահա։ Հա, բայց ի՞նչ եղավ, որ տենց կծեցիր։ Արմանը իմ ատամնաբույժն է։ Իմաստության ատամը պետք է հեռացվել։ Ինքը գործիքով մցրել էր, որ հաներ ատամս, ինչ որ մի տեղ դիպչայց կողքի ատամին, որը չէր անզգայացել։ Կողքին, որ չէր անզգայացել, էլ ինչ որ գործիքով բան կամ շատ ուժեղ ցավ զգացի ու այդ մի անգամից բռնեցի։ Ռեֆլեքսորեն բնականաբար բռնեցի, Արմանը հանեց, չէ՞ դե։ Գզեցի, ասում ես, ասես չէ։ Որս խփումա չես թողնում։ Երկար զնա։ Որտե՞ղ հետով վերը բացել եմ։ Երման ջուր եմ դեմքս։ Չէ, բնականաբար չէ, շատ ուժեղ, իրոք շատ, որ ինքն էլ բղավեց նույնիսկ ցավից։ Բանացի հանեցի արուն լվի կարթել մատըս, իր մատը էլի մատըս։ Նա սա խեստս նայում։ Ուզում տեսնում ճիշտ ես թե սխալ։ Ճիշտ է, ցավը տան։ Նորմալ սերտ։ Լսենք Բենի պատմությունը։ Ինքը Արմաննա, ես նրա հետ ծանոթացել եմ երեխայի կեղտո տակդիր փոխելու ժամանակ։ Խնդրեմ, դու ինչ էիր անում այդ ժամանակ։ Այդ ժամանակ ես աերոպորտում էի։ Երեխան էր։ Ասում եմ երեխան է։ Երեխան է։ Հա, բենջա։ Ես աերոպորտում էի, Արմանն էլ։ Ես շատ հայկական տհաճ հոտառա։ Ատարը մեզ հոտերը հայկական վրացական։ Դե պարզվեց, որ իրոք ճիշտ էր հայկական էր։ Արմանի տղան կեղտոտել էր։ Ահա։ Ու կինը կողքը չէր։ Պատկերացրեք։ Կինը ոնց որ շուտ էր այդ օրը առը դրել։ Ու չէ, կողքը չէր այդ րոպեին։ Փոխեցինք մեկը սերեխուն պահեց։ Մեկը բամբու։ Մեկը պապերսը դրեց, բան։ Ու տենց։ Իսկ լվացիկ։ Չէ, թաց անձերոցիկով սրբեցիք։ Մի վարկյան։ Այրոպորտում ջուր չկար։ Այսինքն Արմանը սկսեց փոխել ու սկսեց իր օգնել։ Վզուտ որ դու էիր ոնց որ զգացել, որ երեխան կեղտոտելա, քո վզով մնաց դա ես ասում։ Դե, ի՞նչ, ինչի՞ դու։ Հա, դե որ հասկացա հայ է Արմանը։ Հա, օգնենք հային ոնց որ։ Օգնենք հային։ Ասացիք որտեղից էիք գնում։ Հասկացա հոտից լավ։ Դուբայ։ Մենք նույն ինքնաթիռով էին գնացել։ Նույն ինքնաթիռով։ Ինքնաթիռի մեջից էր վտանգ զգացել դու։ Չեմ հավատում, այն ինչ որ շատ պարունակ բաներ է ասում։ Հա, բայց ճիշտ եմ հարցրել։ Շաղի։ Ահա, լավ, հիշում եք պատմությունները։ Այո։ Հիշացնեք։ Ես կարծում եք։ Ես Ռոբին եմ հավատում։ Իմ համար կարծում եմ Ռոբի հյուրն է։ Հա, Ռոբի հյուրն է, որտեվ ավելի հավանական էր իմ համար այս երևույթը, հետո մի տեսակ սենց աչքերի կոնտակտ կա, ինչ որ սենց։ Մի տեսակ ոնց որ ութ մատը Ռոբից հեռու է պահում։ Էպի մեզ ասում։ Չնաց մանը, կարասում սխալվեմ, այնպես չի, որ ես միշտ ճիշտ եմ։ Չէ, կարող ես, բոլորս էլ կարող ենք սխալվել, մենք էլ չենք կարծում, որ դու միշտ ճիշտ ես։ Առաջի սիտուացիան արի բացառենք, որովհետև այդ մարդը ամուսնացած է, հետո ինքը կբաժանվի։ Չէ, Ռոբինը կարա լինի,
Բայց նա երկրորդի, ասում է, ինքնաթիռի մեջ չի եղել։ Եթե ինքնաթիռի մեջ եղած լիներ, ես կհավատայի այս տարբերակին, որտեվ շատ տենց դեպքեր է լինում, վերջից իմետել է։ Այդ ցավը տանեմ, ես մարդը տուալետում երեխու գործն է արել, այն մարդը մտել է, տեսել է, հոտը զգացել է, հայա օգնել է։ Նա որ հայա, բայց հայկական սնունդով չի սնվում։ Կարծում ես Ռոբնա, թե կարծում ես Բեն, թե կարծում ես Ռոբնա։ Շատ լավ, դու կարծում ես Տոմա, դու կարծում ես Ռոբ։ Ես էլ եմ կարծում, որ Ռոբնա։ Հա, օքեյ։ Համամիտ եմ քո հետ։ Մենք կարծում ենք հյուրը եկել է Ռոբի մոտ։ Եվ նրա ուսերը դատարկ են։ Եկեք խնդրենք, որ կասացելի հյուրը ներկայանա։ Բարի երեկո ձեզ, ես իրականում Արմանն եմ, Բենի ընկերնա։ Արման ջան, մի հատ ուսը տել ցույց տուր։ Օքեյ, արդեն բութը տե։ Եկեք շնորհակալություն հայտնենք հասկացելի հյուրին եւ ճանապարհին։ Շնորհակալություն։ 6-2 հաշվով այսօր հաղթում է Ռոբի թիմը։ Շնորհավորում եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։